Շնորհակալություն, պարոն Բաղխանյան, նաև շնորհակալություն այս կարևոր միջոցառումը կազմակերպելու և հրավերի համար, որովհետև իրոք Հայաստանն այսօր և տարածաշրջանն այսօր շատ բարդ օրեր է ապրում, բայց ես վստահ եմ և համաձայն եմ պարոն Հարպետյանի հետ, որ այս մթությունից մենք դուրս ենք գալու, բայց շատ կարևոր է, որ մենք դուրս գանք նվազագույն կորուստներով, որպեսզի հնարավոր լինի շատ արագ փորձել վերականգնել։ Ես այսօր կանդրադառնամ Վրաստանին և այն իրադարձությունների, որոնք այսօր տեղի են ունենում Վրաստանում, իսկ Վրաստանում այսօր միայն սովորական գործընթացներ չեն տեղի ունենում, Վրաստանում այսօր ըստ էության գլոբալ արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ դժվարությամբ, բայց ստիպված է լինելու ընդունել իր պարտությունը, որովհետև ուղղակի նրանց համար եղավ մի հատ շատ դուր ժամանակընկալ, նրանք չէին սպասում, որ խնդիրը կծակի այնտեղ, որտեղ չպիտի լիներ խնդիր ըստ էության։ Վրաստանը իրենց համար չպիտի խնդիրներ ստեղծեր, և Վրաստանը չէ, որ պետք է առաջինը հարավային Կովկասում հակադրվեր Միացյալ Նահանգներին և գլոբալ արևմուտքին, սակայն շաբաթ տուրբաթից շուտ եկավ, ինչպես ասում են, և ըստ էության առաջինը Վրաստանը սկսեց հասկանալ, որ իր քաղաքական և ազգային պետական շահը արևմուտքում չէ։ Որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում Վրաստանը և ինչ ճանապարհ է անցել այսպես կոչված ևրոինտեգրման ուղղությամբ, մենք պետք է հստակ թվերին նայենք, հարավային Կովկասի պետություններից առաջին հենց Վրաստանն է, որ 99 թվին անդամակցել է Եվրոպայի խորհրդին, շատ ավելի վաղ, քան Հայաստանը և Ադրբեջանը, և Վրաստանի տարբերություն Հայաստանի և Ադրբեջանի բոլոր պետական գերատեսչություններում, փողոցներում, տարբեր հաստատությունների վրա վրացական դրոշին զուգահեռ միշտ էլ կախում էր եվրոպական միության դրոշը, ցույց տալով, որ իրենք ևրոինտեգրման ակտիվ ջատագովներ են եւ այլն եւ այլն։ Բայց պարզվեց, որ դա այդքան էլ այդպես չէ, եւ արևմուտքի համար հավասար գործընկերը դա այն գործընկերն է, ով անխոս կատարում է բոլոր այն հանձնարարությունները, որոնք գալիս են արևմուտքից, և Վրաստանը և վրացական պետությունը ուղղակի ըստ արևմուտքի իրավունք չպետք է ունենար և իրավունք չպետք է ունենա կարծիք հայտնելու և իր ազգային պետական շահը առաջտանելու։ Հիմա ինչից սկսվեց այս ամենը։ Գիտենք, որ այս ամենը սկսվեց այսպես կոչված օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունումից Վրաստանում, որը ըստ էության ոչ մի նոր բան չէ, դա Միացյալ Նահանգների նույն օրենքն է, վերցրել էին վրացիները առանց ստորակետի փոփոխության ընդունել իրենց երկրում, բայց պարզվեց, որ դա չպետք է արվեր, որովհետև հասարակական կազմակերպությունները այն ուժն են, ու միջոցով է Միացյալ Նահանգները իրականացնում գունավոր հեղափոխությունները բոլոր երկրներում, և Ջին Շարփի հայտնի աշխատության մեջ գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիաների, հենց դրա մասին է ֆիքսած, որ հասարակական կազմակերպությունները և փափուկ ուժը պիտի լինեն այս ամենի թիկունքում։ Հիմա ես ինչու եմ անընդհատ Վրաստանին օրինակ բերում և անդրադառնում Վրաստանին, որովհետև մեզ մոտ գործընթացներ են սկսվում, շատ է թմբկահարվում, որ Հայաստանը պիտի դառնա Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր, այս ամենը մատուցվում է փրկության կողմի ներքո, որ հենց դարձանք մենք գործընկեր, Հայաստանը կփրկվի և այլն։ Հիշեցնեմ ուղղակի, որ 2005 թվականին մայիսի 9-ին օրներ պատահական չէր ընտրված, առաջին և պատմության մեջ և երևի թե վերջին անգամ Հարավային Կովկաս ժամանեց Միացյալ Նահանգների նախագահ Ջորջ Բուշկրտսերը, ով Վրաստանը հայտարարեց Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր, անգամ նրա թիմակիցները սենատոր Մաքեյնի գլխավորությամբ քննադատեցին նրան, որ Վրաստանը չի կարող լինել Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր, որտեղ տարբեր քաշային կատեգորիաներ են։ Ինչ ստացավ Վրաստանը 2005 թվականից հետո, երբ դարձավ ռազմավարական գործընկեր? Կորցրեց տարածքներ, դրա փոխարեն իրավունք ստացավ Միացյալ Նահանգներ ներկրել 1 միլիոն շիշգինի, և նրան տրվեց 5 միլիարդ դոլար փոխհատուցում, վերջ։ Այսինքն Միացյալ Նահանգները արևմուտքը համարեց, որ դրանով ինքը Վրաստանի հանդեպ իր պարտավորությունը կատարեց։ Հիմա կարծում եմ գլխավոր ճակատամարտը դեռ առջևում է, հոկտեմբերին Վրաստանում խորհրդարանական ընտրություններ են, և Միացյալ Նահանգները չի թաքցնում, որ խորհրդարանական ընտրություններում ինքը փորձելու է փոխել իշխանությանը,
Իսկ ըստ Միացյալ Նահանգների տեխնոլոգիաների ինչ է նշանակում ընտրություններով փոխել իշխանություն, դա չի նշանակում ժողովրդի քվեարկությամբ փոխել իշխանություն։ Դա նշանակում է, որ ընտրություններից անմիջապես հետո Միացյալ Նահանգների դեսպանատունը հանդես է գալու հայտարարությամբ, որ ընտրությունները կեղծվել են, մարդու իրավունքները խախտվել են և կողմնակիցները ընդդիմության դուրս են գալու փողոց։ Հիմա ես համաձայն եմ պարոն Նահապետյանի հետ, ըստ էության 2-3 ամսվա շատ կարևոր իրադարձություններ են մեզ բոլորի սպասում հոկտեմբերի Վրաստանի խորհրդանական ընտրությունները, նոյեմբերի Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները։ Դրանից հետո տարածաշրջանը կտրուկ փոխվելու է, բայց ինչն է վտանգավոր սա Հայաստանի համար։ Շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը չվերածվի սպիտակ ագրավի տարածաշրջանում, որովհետև դրա բոլոր վտանգները կան։ Եթե Վրաստանը մեծ հավանականությամբ կտրվում է Արևմուտքից և իր հայտարարություններով և քաղաքականությամբ սկսում հակադրվել Արևմուտքին, տարածաշրջանում միակ պետությունը մնում է Հայաստանի Հանրապետությունը։ Սա ինչո՞ւ է վտանգավոր, սա ըստ էության կրկնում է նույն պատմությունը, ինչ եղավ 100 տարի առաջ, հիշենք հայտնի Քեմալի նամակը Լենինի, երբ Հայաստանին մեղադրում էին իմպերիալիզմի գործակալ լինելու մեջ, և ըստ էության այդ նույն հիմնավորմամբ Քեմալն ասում էր, որ Հայաստանը պիտի ինքը գրավի, և փորձում էր դրանով ստանալ նաև Լենինի համաձայնություն, ինչին Լենինը ըստ էության դեմ էր, որովհետև տարբեր աշխարհաքաղաքական խնդիրներ էին դիտում, ստեղ խնդիրը դա չի, ստեղ խնդիրը հիմնավորումն է։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որ Հայաստանը չվերածվի, չակերտավոր ասած, իմպերիալիզմի գործակալի տարածաշրջանում, որ Հայաստանը չդառնա սպիտակ ագրավ, որ մյուս պետությունները տարածաշրջանի հանկարծ աստված մի արած, այդ ունեմ մեր բարեկամ պետությունը Ռուսաստանը եւ Իրանը, չսկսեն Հայաստանը դիտարկել իբրև իրոք սպիտակ ագրավ տարածաշրջանում։ Եթե Վրաստանում այդ գործընթացները տեղի ունեցան, ըստ էության խնդիրը առաջանալու նաև արտաքին աշխարհի հետ կապվելու հետ կապված, որովհետև ուլտրա արևմտամետ Հայաստան և հակա արևմտյան Վրաստան այս համագրության մեջ դեպի հյուսի ստանող ճանապարհը սկսում է ընկնել վտանգի տակ, սա Հայաստանի համար ըստ էության վերջն է լինելու։ Դրա համար մեր այն որոշ փորձագիտական շրջանակներ, ովքեր Հայաստանի Եվրոպական Միության անդամակցության շուրջ խորհրդանական լսումներ են կազմակերպում և հայտարարում են, որ դրանով մենք օգնելու ենք նաև Վրաստանին, ըստ էության միջամտերով նաև այդ երկրի ներքին գործերի մեջ, ել չեմ ասում, իհարկե ֆիքսված այդ ամենը կա, բարձրաստիճան պաշտոնյաների զավակների մասնակցությունը Վրաստանում հակառուսական ակցիաներին, Ռուսաստանի նախագահի հասցերին վիրավորական այդ պաստառները պահած իրենց գլխավերևում, այդ ամենը ըստ էության սրան անդրադարձ դեր լինելու է։ Սակայն այստեղ կարևոր և վտանգավորը Հայաստանի համար մի բան է, այո, բոլոր աշխարհակաղակական կենտրոնների հետ հարաբերություններ հաստատել, նորմալ հարաբերություններ ունենալ պետք է, սակայն այնինչ արվում է հիմա, սա դիվերսիֆիկացիա չի, սա մեկի հաշվին մյուսի հետ հարաբերությունների կառուցում է, ինչը սարսափելի վտանգներ է իր մեջ պարունակելու։ Եվ նաև մեկ տարբերակ էլ քննարկենք, որի մասին շատ է խոսում վերջերս Մամուլում, խոսում են, որ Վրաստանը ամեն դեպքում կշարունակի մնալ արևմտյան քաղաքականության ուղղության մեջ և դժվար թե այսպես կոշտ հակադրվի Արևմուտքին, իսկ մենք քննարկել ենք մեկ այլ տարբերակ, մեկ այլ առաջարկ Վրաստանին, ներկայիս Վրաստանը միգուցե այդքան կոշտ չհակադրվի Արևմուտքին, իսկ ֆեդերատիվ Վրաստանը կարող է հակադրվել Արևմուտքին։ Ես անգամ ուղղակի բոլորիս հիշեցնել, երկու անգամ Հարավային Օսիայում անցկացվել է հանրաքվե Ռուսաստանի կազմի մեջ մտնելու համար, երկու անգամ մերժվել է Ռուսաստան իշխանությունների կողմից, ասել են դեռ դրա ժամանակը չի։ Իսկ միգուցե ֆեդերատիվ Վրաստանի մասին է խոսքը լինելու, երբ Հարավային Օսիան և Աբխազիան կմտնեն Վրաստանի կազմի մեջ, իբրև ֆեդերատիվ պետություն, Վրաստանն էլ դրա փոխարեն կմտնի ԵԱՏՄ, մենք սա հաշվարկել ենք։ Կարծում եմ մենք այո իշխանությունները, ես նկատի ունեմ պատկան մարմինները, սա բավականին իրատեսական սցենար է, և նաև մի հատ շատ կարևոր բաներ կա, Ուկրաինայում ըստ էության գնում է նաև պայքարը ոչ միայն այսպես աշխարհակաղակական բախումներ եւ այլն, այնտեղ նաև այն
պատմական հիշողությունը, որ նրանք ցանկանում են վերացնել, այն արձանները, որ Ուկրաինայում ամենօրյա ռեժիմով վերացվում են, եւ մեծ հայրենականի մասնակի պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող, եւ անգամ Լենինի արձանները, որ այդքան մեծ ջանասիրությամբ ավերվում են այնտեղ, հիմա այս ամենը Ռուսաստանի համար ունի նշանակություն Ուկրաինայում գործողությունների համար, իհարկե ունի։ Վրաստանը, եթե մենք ուշադրություն ենք դարձրել, լինելով տշնամական հարաբերություններ ունեցող երկիր Ռուսաստանը, դա դիվանագիտական հարաբերություններ չունի այս պահին։ Այնտեղ մեծ հայրենականի արձանները այդպես մեծ փութաջանությամբ չեն ոչնչացվում, ինչպես դա եղավ Ուկրաինայում, այսինքն Վրաստանը ըստ էության տեղ է թողում Ռուսաստանի հետ իր հարաբերությունները կարգավորելու տեսանկյունից։ Հիմա որը պետք է լինի մեր խնդիրը, մեր որպես Հայաստանի Հանրապետության, Եվրոպական միության հետ համագործակցություն, այո, բայց այս պահին գետը չտեսած բոբիկանալ, այն դեպքում, երբ որ Եվրոպական միությունից անգամ առաջարկել չի եղել Հայաստանին սկսել գործընթաց Եվրոպական միության անդամ դառնալու, նույն Եվրոպական միությունը, որ այսօր մաստեր կլաս է ցույց տալիս, թե ինչպես պետք է խախտել մարդու իրավունքները, չլսված երևույթ, Եվրոպական միության նախագահ երկիր Հունգարիան ցանկանում է զրկել ձայնի իրավունքից, տենց ոն չի եղել, երբեք չի եղել, ինչու, որովհետև Եվրոպական միությունում այսօր պատերազմի կուսակցությունը Բորելի եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենի գլխավորությամբ շահագրգռված չի, որ Ուկրաինայում պատերազմը կանգնի։ Իսկ Հունգարիայի վարչապետը ըստ էության ստանձնել է նույն դեր, ինչ որ ժամանակին ստանձնեց Սարկոզին, Եվրոպական միության դեմքը փրկելու համար գնալով բանակցությունների եւ 2008 թվականին իբրև նախագահու երկիր կառունեցնելով պատերազմը։ Այդ Եվրոպական միության, նման Եվրոպական միության հետ մենք որևէ ընդհանուր բան չունենք եւ ոչ մի ընդհանուր ճանապարհ չունենք անցնելու։ Հատկապես, որ դա չի բխում Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերից։ Մեր խնդիրը 3+3 ձևաչափում մեր հարաբերությունները խորացնելն է, արկա խնդիրները այդ ձևաչափում լուծելը։ Թուրքիայի հետ մենք անկասկած ստիպված ենք լինելու հարաբերություններ ունենալ, բայց այդ հարաբերությունները պետք է հաստատել 3+3 ձևաչափի շրջանակներում, որովհետև այնտեղ հակազդեցություն կա Թուրքիային։ Եվրոպական միության քաղաքացիական կամ միացյալ նահանգների քաղաքացիական Թուրքիայի հետ բանակցությունները մեզ միայնակ է թողնվելու Թուրքիայի հետ դեմ հանդիպան, որտեղ Թուրքիան ողակի խժռելու է մեզ։ Սա պետք է հստակ դիտակցել եւ հասկանան, հիմա նման եւ առասարակ նման թեմաներով խոսելու ժամանակը չէ, իսկ Հայաստանի քաղաքական, տնտեսական, քաղաքակրթական, անվտանգային ապագան միանշանակ Ռուսաստանի հետ հարաբերությունների ջերմացման մեջ է, դա կլինի միութենական պետության ձևաչափով, դա կլինի այլ ձևաչափերով, Ռուսաստանի հետ ինտեգրացիայի խորացման մեջ է, սրանում է թաքնված Հայաստանի անվտանգության բանալին։ Շնորհակալություն։